Էլի շարունակենք Հիսուսի աշակերտուիները կամ առաքյալուիները միտը։ Առաքյալները կզարմանային, թե ինչպես խումբը գիներ գտողեին իրենց ընտանեկան բարդականությունները, կմոռնային իրենց դեղը ընկերության մեջ և համարձակություն ունենային վարդապետի հետ շրջելու և հասարակական գործունեության նվիրվելու։ Ասիկա մեծ կայտակություն էր թե առաքյալներուն, թե հրեա ռաբիներուն և թե հրեա ժողովրդին համար։ Ավետարաններում մեջ մենք հստակորեն կտեսնենք կնոջ նկատմամբ եղած արհամարական մոտեցումը։ Հիշենք քանի օրինակ։ Առաջին. Մատթեոս ավետարանի 5000-ի գերակրման տրվակի ավարտին կգրե, ուդողները շուրջ 5000 հոգի էին, գիներն ու մանուկները չհաշված։ Իսկ Մարկոս ավետարանի կգրե, ուդողներուն թիվը միայն այր մարդիկը հաշված շուրջ 5000 էր։ Մատթեոս ավետարանի նույն մոտեցումը գիշե 4000-ի գերակրման մասնակցողներուն թիվը։ Ուդողները շուրջ 4000 հոգի էին, գիներն ու մանուկները չհաշված։ Երկրորդ, երբ Հիսուս Բեթանիայում գտնվեր Պորոտ Սիմոնին տան մեջ, գինը տանկակին յուղի շիշ մտցերքին կմոտենա Քրիստոսի և յուղը անոր գլխուն կտապե։ Առաքյալները այս մեկը տեսնելով կվարգապեգեն և կհանդիմանեն գինը ասելով, ինչու այդպես վատնել անուշահոդը, կարելի էր զայն սուղ գինով ձախել և դրամ աղքատներուն տալ։ Ոն Քրիստոս կվաշտպանի գինը և առաքյալներուն դառնալով գսե։ Ինչու կանհանգստացնեք այդ գինը, քանի լավ բան մղրավ ինձի։ Իմ մարմնիս վրա այդ յուղը տապեց, իմ տաղմանս որպես նշան։ Լավ գիտեք, թե աշխարի վրա, ուր որ ավետարանը կարոզվի, մարդիկ իր ռազի մասին պիտի խոսին և հիշեն զինք։ Երրորդ, երբ տիրոջ երկու հրեշտակները Մարիամ Մագդաղենացիին, Հովհաննային և Հակոբոսի մոր Մարիամին և իրենց ընկերակցող գիներուն գավեդեն, թե Քրիստոս հարություն առած է, աշակերտու իրերը վերնադուն վերադառնալով աշակերտներուն կփոխանցեն բարի լուրը, սակայն առաքյալները ծնորական կհամարեն անոնց բակմածները և չեն հավատար, որովհետև, ինչպես նախապես հիշեցինք, հրեաներուն համար գիներուն վկայությունը վավերական վկայություն չէր համարվեր։ Ոս պետք է ավելցնել, որ առաքյալները պախուստ տված էին Քրիստոսի ծերպակալմանը դեն և ներկա չէին անուր խաչելության, մահվան և հարության թեպքերուն։ Սակայն մենք 4 ավետարաններում մեջ կտեսնենք, որ ավետարանիչները հիշած են այդ թեպքերը։ Ուրեմն ինչպես կարելի է բացատրել այս հակասությունը։ Ճիշտ է, որ առաքյալները ներկա չէին այդ թեպքերուն, սակայն Քրիստոսի աշակերտուհիները ներկա էին։ Եվ ինչպես, ինչ որ այսօր ավետարաններում մեջ արձանագրված կտեսնենք այդ մասին, ավետարանիչներում պատմված է Քրիստոսի աշակերտուհիներուն կողմը։ Առավել, ուղղաց ավետարանի մեջ Քրիստոսի մանկության առնչված մանրամասնությունները կհիշե, որոնք դարձյալ պատմված են կնոջ մը կողմը Մարիամ Աստվածածինի կողմը։ Ինչ էր Քրիստոսի հետևող գիներուն բարդականությունը։ Քրիստոսի աշակերտուհիներուն բարդականությունն էր Հիսուսի օգնել արտաքին միջոցներով։ Հիսուս իր երկրավոր առաքելության շրջանին ինքզին ամբողջովին նվիրած էր կարոշչական գործի, ուստի իր օրավահիգը ապահովելու համար որևէ արհեստ չուներ։ Առավել, Քրիստոսի առաքյալները իրենց արհեստները թողած էին, որպեսզի մշտապես Քրիստոսի ընկերագից դառնային։ Ավելին, ոչ Քրիստոսը և ոչ այլ առաքյալները գուկային հարուստ ընտանիքները, որպեսզի հասույթ ունենային։ Այդ իսկ պատճառով այս գիները, որոնք մեկ կողմանե ունևոր և միջոցներ ունեցող գիներ էին, մյուս կողմանե երախտավորներ էին, որովհետև չար ոգիները և հիվանդությունները բժշկված էին, և իբրև նշան սիրո, շնորհակալության և մանավանդ երախտագիտության գողոքային Քրիստոսի և իր առաքյալներուն բոլոր պետքերը։ Քրիստոսի հետևող գիներուն թիվն ու անունները։ Ուղղաց ավետարանիչ Քրիստոսի հետևող գիներուն թիվն ու անունները ամբողջությամբ կերպով չի հայտնել, այլ միայն գսե, իրեն հետ էին նաև գարկ մը գիներ, որոնք չար ոգիները և հիվանդությունները բժշկված էին, ինչպես Մարիամը, որ Մագդաղենացի կոչվեր և որ մե 7 ոգի հանած էր, Հերոդեսի բալադին վերագացու Կուզայի գինը Հովհաննան, Շուշանը, ինչպես նաև շատ ուրիշներ, որոնք իրենց միջոցներով գողկային Հիսուսի պետքերը։ Ինչպես կտեսնենք այս հատվածի մեջ, միայն 3 գիներ իրենց անուններով կհիշվին, սակայն ավետարանիչին շատ ուրիշներ արդահայտությունը մեզի ընդարտվել ուդավորանոնք դասի ավելի գիներ էին։ Միակ աղբյուրը, որ մեզի Քրիստոսի աշակերտուհիներուն թիվը կհայտնե, եկեղեցու տարավոր ավանդությունն է։
Ավետարաններում մեջ մենք չենք հանդիպիր աշագերդուհի կամ առաքյալուհի եզրերուն, ինչ որ ռոմանց համար կրնաերավունք տար մտածելու, թե Հիսուս գիներ իբրև աշագերդուհի կամ առաքյալուհի չեր նկատեր, սակայն այսինքն որևէ մեկ ձևով իրականության չի համապատասխաներ։ Ավետարաններում մեջ մենք չենք հանդիպիր այդ եզրերուն, որովհետև ավետարանները կրո անձերը բացի Ղուկաս ավետարանի չեն, հրեաներ էին, ուստի անոնք իրենց համոզումներով կրած են այդ ավետարանները։ Եթե Քրիստոսի հետ չրչող արագան սերին պատկանողները, առաքյալներ կամ աշակերտներ կոչվեցան, պետք չէ հասկացինք, որ Քրիստոս իրեն հետ չրչող իգական սերին պատկանողներն էլ գտուներ իբրև աշակերտուհիներ կամ առաքյալուհիներ։ Այս գծով մաղարքի արքեպիսկոպոս Օրմանյան գսե, Հիսուս աշակերտներուն հետ աշակերտուհիներ էլ ուներ, իրեն հետ հետևորդներ ուներ ոչ միայն այրերեն, այլ նաև գիներեն։ Ինչ եղավ Քրիստոսի գադարած փոփոխությունը։ Հիսուս աշխարհ գալով ամբողջովին կվերականգնե գնոջ իրավունքը, արժեքը, թերը և դեղը ընկերության կյանքի մեջ։ Այն վերջնականապես կհաստատե, թե արուն և էգը իբրև Աստուծո կողմից ստեղծված արարածներ ունին համահավասար արժանապատվություն, արժեք, պատիվ և իրավունք։ Այն նույնիսկ թույլ կտա, որ առաքյալներուն կողքին գիներ ևս շրջին իրեն հետ։ Այս իրականության ամենախոսուն օրինակները այսօր մենք կգտնենք քրիստոնյա երկիրներում մեջ։ Եզրակացներով, արժանապես և ճակատապած կերպով կարելի է հաստատել, որ եթե ֆեմինիզմի շարժումը կսկսի 19-րդ տարու վերջավորության և 20-րդ տարու սկզբնավորության, Քրիստոս արդեն անգե հազարավոր դարիներ առաջ սկսած ու գնկած էր այդ շարժումը։ Ամենասուրբ երկրության գվայելի է պարտը, պատիվն ու երկրպագությունը հավիտյանը մինչև հավիտյան։ Ամեն։